օրգանիզմի մաքրում կամ դետոքս։ Մենք շատ ենք խոսում մեր հիգիենայի կանոնները պահպանելուց, հատկապես այս օրերին, երբ անընդհատ դիմակ են կրում, ձեռնոց են կրում, ախտահանիչներ են օգտագործում ու ցավոք մոռանում ենք մաքրել մեր օրգանիզմը ներսից։ Մինչդեռ վիրուսների դեմ ամենաթույլ խոցելի հատվածը դրանք մեր լորձաթաղանթներն են, մեր ներքին օրգանները, որոնք որտեղ ապրում են բազմաթիվ մանրեներ։ Դրանք թե բակտերիաներ են, թե վիրուսներ, թե նրանց մնացորդային արգասիքներ, այ հատկապես այդ տոքսիկ մնացորդներն են, որ սնում են արտաքինից մեր օրգանիզմ ներթափանցած մանրեներին։ Եվ անկախ սեզոնից, անկախ վիրուսի տեսակից մեզ միշտ պետք է մաքրել մեր օրգանիզմը ներսից։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Պետք է մաքրել բոլոր օրգան համակարգերը և դա պետք է անել համալիր ծրագրերով։ Ահա մեր 15-ամյա փորձի ընթացքում մեր կենտրոնում ստացել ենք հետաքրքիր տվյալներ, փաստեր, վիճակագրություններ, որ երբ որ դուք գրագետ ձևով կարողանում եք մաքրել շնչուղիները, թոքերի հատվածները, աղիները, լյարդը, հոդերը, արյունը և ավիշը, այսինքն մեր հեղուկ, միջբջային տարածությունները, մենք թեթևության զգացողություն, իմունիտետի բարձրացում, բոլոր օրգան համակարգերի ճիշտ աշխատանք ենք ապահովում և դրանով սկսում է արդեն յուրաքանչյուրիս օրգանիզմը ինքը հաղթահարել իր հիվանդությունները։ Օրգանիզմը մաքրել ներսից չի նշանակում միայն աղիքները թուլացնող խմել կամ որոշակի պրոցեդուրաներ միայն լյարդի համար։ Հիշեք, որ նշաններն են մատնում օրգանիզմի թունավորման մասին։ Քրոնիկ թուլություն, հոգնածություն, գլխապտույտներ, գլխացավեր, անգամ զարկերակային ճնշման տատանումներ, աղիների վատ աշխատանք, իհարկե վկնածության գազերի, վատ մարսողության ձևով, փորկապություն կամ բյուզ, կարող է լինել մաշկային արտահայտվածություն, դա ալերգիկ ցանավորում, քոր ուժեղ քրտնարտադրություն, ինչպես նաև եղունգների, մազերի որակների փոփոխություններ, սրանք նույնպես խոսում են մեր օրգանիզմի ինտոքսիկացիայի մասին։ Նույնիսկ տոքսինները ազդում են վերնյարդային համակարգի վրա և այսօր այս ստրեսային իրավիճակում ավելի շատ է խորանում շնչարքելությունը, սպազմը, որը հենց թունավորումն է մեր թոքի ստորին հատվածում, լյարդի ենթաստամոքսային երկրի շրջանում և ավշային համակարգը, որը մեր պաշտպանական իմունային համակարգն է, չի հասցնում հաղթահարել տոքսինների մաքրման իր գործունեությունը։ Մեր կենտրոնում գործում են համալիր ծրագրեր, ինչպես մաքրել իմ վերը նշված բոլոր համակարգերը միասին։ Դիմեք մեզ յուրաքանչյուրիդ համար կկազմվի նախ ձեր անցած հատուկ հետազոտության տվյալների հիման վրա մաքրման ծրագիր ըստ անհրաժեշտության, այսինքն որ կոմպլեքսներն են պետք որ օրգանների մաքրման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, անպայման դիմեք և կստանաք յուրաքանչյուրին անհատական մոտեցում։